Ոնց հարազատները վերաբերվեցին նրան, որ դու որոշեցիր Հայաստան տեղափոխվել։ Որ ուզում էի 2018 թվին ուրախ էին։ Ես մի օր եկա տուն, ասի մամպապ, ես գնում եմ Հայաստան։ Չէ, իրանք եկուզ էին տեղափոխվել, դրա համար դες լավ ընդունեցին այդ լուրը։ Տենց միանգամից որոշեցիք ու տեղափոխվեցիք։ Հա։ Մենք հիմա գտնվում ենք Դիլիջանում եւ Մարետան, ում հետ որ ուզում եմ ձեզ ծանոթացնեմ, եկել է Հայաստան եւ Դիլիջան, ոչ այդքան վաղ ժամանակներ, հա, երբ ես եկել ու ոնց դե ստացվեց, որ հայտնվեցիր Դիլիջանում։ 3 ամիս առաջ հուլիսին եկել եմ Հայաստան եւ հենց Դիլիջան։ Տենց ստացվեց, որ պատերազմից հետո իմ մեջ սենց լիքը բաներ փոխվեց մտքերիս մեջ ու ես вообще որոշ ժամանակ գիտեի, որ ինչ որ մի բան ուզում եմ անեմ իմ հայրենիքի համար Հայաստանի, ճիշտն ասած, սաղ կյանքս ես ապրել եմ Ռուսաստան, բայց ծնվել եմ Հայաստան։ Ու այս պատերազմից հետո տենց առիթ ստացվեց, որ եկա Դիլիջան ու հիմա ստեղ եմ ապրում։ Որտեղից ես եկել, մեկ էլ էտաս, հա։ Թյումենից, Սիբիր, դա։ Թյումենից, ես գիտեի, որ դու Թյումենից։ Իսկ այդ որոշումը, որ կայացրել ես, որ գաս Հայաստան, ոնց ինչ ռեակցիա ուներ քո հարազատների կողմից, բարեկամների, ծնողների, մանավանդ կողմից։ Միջև հիմա իմ ծնողները շոկի մեջ են, նաև իմ հարազատները եւ իմ ընկերները, որովհետեւ ինձ գործ են առաջարկում Մոսկվա, Սանկտ Պետերբուրգ, համել Թյումենում ես լավ գործ էի ու ինձ շատ էր դուր գալի իմ կյանքը այնտեղ։ Բայց ես մի օր եկա տուն, ասի մամպապ, ես գնում եմ Հայաստան, թե բա ոնց հանգստանալու, դե անընդհատ ես գալիս եի Հայաստան հանգստանալու արձակուրդների։ Ասում եմ, չէ, գործ են առաջարկի, գնում եմ այնտեղ ապրեմ։ Բա ոնց մենակ ապրես առանց մեզ, մենք ստեղ դու այնտեղ։ Ես ապրում եմ մամայից հետ, դրա համար իրանց համար sense շատ տարօրինակ բան էր, որ ես գամ մենակ ինչ-որ միտեղ ապրեմ։ Միջև մի զանգում են, ասում են, հա, երբ ես հետ գալի, երբ ես հետ գալի, ասում եմ, մամ, пока я тут։ Հա։ Մեկ էլ էս ինչ տեղ է, մի հատ կարաս երկու բառով ասես։ Ես տեղ ապրում եմ, այս երկրորդ շենքն է Դիլիջան, որ սեն ձևի սարքած է, նետիպիչնի для Դիլիջան, չէ, շենք տուն, Central Bank-ի աշխատողների համար։ Մի քանի տարի առաջ Central Bank Երևանից իր աշխատողներին բերել է Դիլիջան ու սենց կառուցել է այս ձևի շենք, որ բոլոր условияները մարդկանց համար սարքի ու ապրեն ու ես էլ եմ ստեղ ապրում։ Շատ հետաքրքիր լավ շենք է, լիֆտով, բանով, կոմֆորտնի։ Մեկ էլ մի հատ հարց տամ, դու ասացիր, որ Հայաստանում ես ծնվել, իսկ քանի տարեկանում ես գնացել, որտեվ հայերենդ բավականին լավն է, դաժե կասի, որ իմ հայերենից հաստատ ավելի լավն է։ Անընդհատ նեղվում եմ, ասում եմ, կարող է իմ հայոց լեզուն մի քիչ լավ չի։ Ես 3 տարեկան, 4 տարեկանում մենք գնացել ենք Թյումեն, ես ծնվել եմ Վանաձոր, դրա համար կարող եմ մի քիչ sense քաղցր Վանաձորի акցենտ ունենալ։ Բայց ռուսական акցենտով էլ շատ խառն է, որովհետև 25 տարի ես ապրել եմ Թյումեն քաղաքում։ Իսկ ոնց է ստացվել, որ դու հայերեն խոսալ գիտես, որտեղ շատ հայեր կան, որոնք ապրում են Ռուսաստան ու հետո մոռանում են հայերենը։ Հա, այդ խնդրեմը ճիշտ կա, մեր Թյումենի համայնքում ունենք հայոց լեզու կուրսեր, բայց մեր ընտանիքում մենք անընդհատ մենակ հայերեն ենք խոսում։ Միջև հիմա ես իմ մամայի, պապայի, աղբորս հետ, նաև որ իմ տատիկս սաղ էր, մենք խոսում ենք հայերեն ու այդ իրանց հիմա շատ ոնց որ sense պրինցիպիալնի հարց էր, որ իրանց զավակները խոսեն հայերեն լեզվով։ Ես որ եկա Հայաստան, ես արդեն սովորում եմ կարդամ, sense առաջի դասարանցու պես եմ կարդում, շատ sense դանդաղ, բայց արդեն որ գրում են Մարետա ջան, ես սրազու ջոգում եմ, որ Մարետա ջան է։ Դե երևի գրելն էլ կսովորեմ։ Հա, ես 3 տարի առաջ որ եկել եմ, էլի նույն ձև առաջի դասարանցու նման է, հիմա արդեն նորմալ է, այդպես։ Երբ որ ապրում ես այդտեղ արդեն այդ։ Հա, հույսով եմ, որ էդ էլ կսովորեմ, որովհետև իմ համար այդ կարևոր բան է։ Քո Instagram-ում գրել էիր, որ ես թողեցի Ֆրանսիան Հայաստանի համար, քանի որ երբեք ուշ չէ կյանքը փոխելու համար։ Կարաս պատմես ոնց որոշեցիր թողնել Ֆրանսիա եւ ինչ պատճառներով։ Ես Փարիզում էի ապրում, Փարիզում եմ մեծացել։ Ես որոշեցի 2018 թվին գամ Հայաստան, որովհետև մի հատ ֆրանկոֆոնիա կա, ամեն 4 տարի անում են, իմացա, որ Ֆրանսիան պետք է գա Հայաստան, եւ հենց որ մեր
ղեկավարը խոսեց Հայաստանի մասին, ես սկսեցի լացել տելևիզորի դիմացը, որովհետև ինձ ուրախ էի, որ այս ղեկավարը խոսում է մեր փոքրիկ երկրի մասին, տենց զգացի, որ օքեյ, որ տենց եմ զգում ես, նշանակում է պետք է գնալ Հայաստան։ Տենց որոշեցի, հետո ուզում էի գործ գտնել, չգտա, չստացվեց, տենց չշարունակեցի, մի հատ տարի անցավ ու 2019 թվին ես եկա Հայաստան ամառը այս մի հատ կազմակերպություն կա, այո, ֆրանսիական հայկական կազմակերպություն է եւ ամեն ամառ կազմակերպում է մի հատ ճամբար, մի հատ գյուղում Հայաստանում ու տենց եկա ու զգացի, որ չէ, ես իրոք ստեղ շատ ուրախ եմ զգում, շատ ուրախ, պետք է նորից փորձեմ գալ ու տենց էլ տեսա, որ ստեղ մի հատ կազմակերպություն կա, հիմնադրամ, որը սփյուռքահայերի հետ զբաղվում է։ Ես եկա, տեսա որ կազմակերպություն է։ Դեպի հայ հիմնադրամ կամ Birthright Armenia անգլերեն։ Եկա ստեղ իմ վերջի օրներ Հայաստանում, մյուս օրը գնում էի Ֆրանսիա հետ։ Եկա ստեղ, տեսա Սևանին, Սևան Կաբակյան, մեր տնօրենին։ Ասեցի խորհուրդներ կտակ ինձ, եթե ուզում եմ ստեղ տեղափոխվեմ, ես չգիտեի ինչ են անում ստեղ։ Էդի խնդիրը, որովհետև նշանակում է, որ ես թարգետն եմ։ Ես պետք է իմանամ Birthright Armenia-ի մասին, որպես սփյուռքահայ Ֆրանսիայից, բայց չէի իմանում։ Տենց եկա, հարցրեցի իրեն խորհուրդներ կտակ, ասեց դու երևի չես ուզում կամավորություն անես, որովհետև 28 տարեկան ես արդեն։ Ասեցի ոչ, որովհետև ես այնտեղ կրթության նախարարությունում էի աշխատում, լավ գործ ունեի, չէի պատկերացնում, որ կթողնեմ կամավորություն անեմ։ Ասեց չէ, խորհուրդներ չունեմ, բայց եթե ուզում ես քո ռեզյումեն թող ինձ։ Ասեցի օքեյ, թողեցի։ Եվ հետո օրվա վերջում ինձ հետ զանգեց, ասեց կարող ես նորից գալ ստեղ, տենց հարցազրույց արեցի եւ մյուս օրը ասեցին, օքեյ, մենք ուզում ենք դու գաս մեզ մոտ աշխատես միանգամից, որպես մարքեթինգի ղեկավար ստեղ։ Նույն գործը ունեի Ֆրանսիա։ Շատ հետաքրքիր պատմություն է, իսկ ոնց հարազատները վերաբերվեցին նրան, որ դու որոշեցիր Հայաստան տեղափոխվել։ Որ ուզում էի 2018 թվին ուրախ էին, բայց որ ռեալ եղավ, ես զգացի, որ պապաս մի քիչ լարված էր, ասում էր, բայց գիտես, որ Հայաստանը շատ տարբեր է Ֆրանսիայից, որովհետև ես ֆրանսիական մշակույթի մեջ եմ մեծացել։ Չէ, ես հայկական մշակույթի մեջ եմ մեծացել, բայց ֆրանսիացի եմ զգում ինձ, էդ էլ կա։ Դա շատ կարևոր է ինձ համար, որովհետև երբեք չեմ ասում ես մենակ հայ եմ։ No, ֆրանսիացի եմ։ So պապաս ոնց որ զգաց, որ բայց գիտես, որ դու տարբերվում ես, մի քիչ կարող է քեզ համար շատ դժվար լինի այնտեղ, բայց ճիշտ ասած չէի վախենում, շատ էի ուզում, չգիտեմ, մտածում էի, չէ, պետք է գնալ, դե հետո տեսան, որ ես վստահ պիտի գնամ եւ ուրախ եմ, տենց հետո հասկացան, որ օքեյ, ոչ մի բան էլ չասենք, ինքը կգնա կտեսնի։ Եվ հիմա այնց ուրախ են, չեն ուզում հետ գնամ Ֆրանսիա։ Իսկ իրան գալիս են, գալի գնում են, թե… Այո, պապաս ինձ հետ եկա, որ տեղափոխվեմ հանգիստ։ Հետո այս ամառը եկան նորից, որովհետև իմ ծնունդներ, շատ լավ անցավ եւ տեսան, որ իրոք ես տեղ լավ եմ զգում ինձ, շատ ուրախ եմ։ Արդեն ասցիր այոյի մասին, ասցիր, որ ճամբարներ եք կազմակերպել, ինչ ճամբարներ, ինչի մասին է։ Բա մենք ամեն տարի որոշում ենք մի հատ գյուղ գնալ, որ պետքություն ունի, կրթության կամ արվեստի մեջ պետք է լինի միշտ, եւ գնում ենք մի հատ գյուղ, որտեղ որ վերանորոգում է պետք, կամ դպրոցի հետ կապված, կամ մանկապարտեզ, բայց միշտ երեխեքի հետ կապված, այս տարին էլ եմ արել, բայց որ գնացի 2019 թվին, որ որոշեցի ստեղ մնալ, Հարթավան գյուղում էր, ապարանի կողքը, եւ մի հատ դալիճ, սպորտզալ վերանորոգել, ռուսերեն եմ սկսում խոսել։ Այդ Հայաստան գալիս են Ֆրանսիայից, որ ռուսերեն սովորեն։ Դալիճ վերանորոգեցինք եւ երեխեքի հետ զբաղվում ենք 3 շաբաթ, տենց ենք անցկացնում, շատ հավես է։
Մենատել դու ցած։ Կարաս պատմես ոնց հայտնվեցիր Հայաստանում, ինչ ծրագրերի շրջանակներում եւ ինչի որոշեցիր, որ պետք է անպայման Հայաստանում ապրես։ Ես որոշեցի տեղափոխվել Հայաստան 18 թիվ եւ ընտրեցի, ստացվա որ դեպի հայք ծրագիր։ Birthright-ի մասին։ Հա, Birthright Armenia-ի մասին է։ Իմացել էի իմ ընկերներիցս, գիտեք այս ծրագրի մասին, որ հայերը վերադառնում են Հայաստան, կամավորություն են անում ու հետո կամ որոշում են մնալ Հայաստան, կամ վերադառնում են իրանց երկրները, որից որ եկել էին։ Ինչ կամավորություն էիր անում։ Ես կամավոր էի bakery, որպես կոնդիտեր, հա։ Ստեղ Գյումրիում։ Հա, ստեղ Գյումրիում, Երևանում չգտան տեղ, որ կարող են ընդունել այդ գործին, չգիտեմ ինչ մտքերով, բայց ստեղ համաձայնվան վերցնել կամավոր ու մի ամիս ու կես այդտեղ աշխատակամավոր ու հասկացա որ կարող եմ ապրել Հայաստան, ինչ որ իմ մտքերից մեջ էր իսկականությունն է, չգիտեմ, իրականությունն է, այդպես մնացի։ Ոնց որոշեցիր, որ պետքա կամավոր լինես, այսինքն այդ միտքը քեզ ոնց որտեղից առաջացավ, որտեղ Ռուսաստանում այդքան էլ կամավորական մտնոլորտ գոյություն չունի, էլի ոնց որ։ Հա, իսկականից չունի, բայց չգիտեմ, երբեք չի մտածել, որ դա ինչ որ վատ բան է, կամավոր լինելը։ Դե հա, բարձր որ չէի մտածել, բայց շատ մարդիկ մտածում են այն Ռուսաստան, որ կամավորը դիք ձերի աշխատում է, ստրուկ է աշխատում։ Բայց չէ, երբեք չի մտածել դե որ կամավոր։ Բայց ոնց ծանոթացար Birthright-ի հետ, այսինքն իմ ընկերներս անցել էին այդ ծրագիրը, հա, բայց իրանք պատմել էին, հա։ Մտա նայեցի, ինձ դուր եկավ ինչ կենեն իրանք, որպես գրանցվա։ Բայց որ գալիս էիր մտածում էի որ կմնաս Հայաստանում, թե փորձես ու այդպես եմ վերջի 17-ից 18 թիվ շուտ գալիս էի Հայաստան ու կուզեի փորձել կարողանամ մնալ թե չէ։ Այդպես եղավ որ եկա դեպի հայկով փորձեցի ու հասկացա հայ իմն է ու այդպես մնացի։ Ինչպես ասել էի, արդեն 15 տարեկանից երազում էի իմ կաֆես ունենալ, սեփական ու չգիտեմ, այդպես ստացվա, որ եկա Գյումրի, կամավոր աշխատա, հետո տնից կաշխատեի, վաճառում էի տորտերը, մի 2-3 սրճարան Գյումրիում ու հասկացա, որ պահանջարկը կա, լավ կա մի մաս գյումրիցիներին, որը չեն ուզում ամեն անգամ էշտալ Երևան, որ լավ լավ խմորեղեն, լավ ոչ միայն խմորեղեններ, այլ ուրիշ նախաճաշեր բան չկան Գյումրիում, դրա համար իրանք գնում էին Երևան այդ կաֆեները այցելելու պես լավ միջավայրի համար։ Շահե ջան, կպատմեք ոնց ստացվեց, որ դուք Ավստրալիայից տեղափոխվեցիք Հայաստան։ Անգլիզ դերևս 20 տարի է մենք ամեն տարի գալիս ենք արձակուրդի 97 կամ 8 թվականից ի վեր եւ ամեն տարի իդ գվերատառնանք ավශ්‍ය ոգևորված գիտես ոնց պիտենք ինչ ծավալ պիտի այդքան Հայաստան, բայց ոնց որ գիտես 2-3 շաբաթ կանցնի ու իդ սովորական ցանկի գվերատառնաս եւ անգլիզ գմորնաս այդ բունը բադագը որ հոսպիտ կայինք, բայց մոտ 2 տարի առաջ որոշեցինք որ եթե հիմնական չտեղափոխվենք արիթ պիտի գործընծնենք որ մեր երեխաները մեծանում էին եւ այդպես որոշեցինք որ սա մի քիշերով հավաքվենք բոլոր տուն ինչ որ գա դուփի մեջ տնենք ու սա տեղափոխենք Ավստրալիային Հայաստան։ Հա, տենց միանգամից որոշեցիք ու տեղափոխվեցիք։ Հա։ Իսկ Ավստրալիայում ինչով եք զբաղվում եւ ինչով եք զբաղվում Հայաստանում։ Ավստրալիա ես ջարդարաբեդ եմ, իմ ստուդիոս ունեի այդտեղ։ Մոտ 30 չէ, դեռևս 25 տարվա ստուդիո է։ Հա, եւ նորից այստեղ ընդհանրապես մենակ ջարդարաբեդ չէ այս թումով, բայց շինարարության բաժնի ղեկավարն եմ, սա այստեղ ընդհանուր շինարարության բաժնի շինարարության հարցեր ու ֆասիլիտիները եւ
շենքերու հետ կապված բոլոր վերանորոգումները ու նոր կառույցներու հետ զբաղվում են։ Հա, հիմա Թումոն ունի ոնց որ ծրագրերի մեջ շատ նոր կառույցներ։ Կարաք մի քիչ պատմեք ինչ տեսլական ունեք շինարարության ոնց որ ուղղությամբ նոր կառույցների, ինչի է կարևոր այդքան ուշադրություն դարձնել ճարտարապետության վրա, երբ որ դու կրթական ծրագիր ես սարքում։ Ոչ ճիշտ է, ամեն մարդ գսե եւ նույնիսկ մենք գսենք, մենք կրթական գազམ་ագերբություն ենք, բայց անգերց որովհետեւ կրթական վայրը շատ կարեւոր է, վայրն է որ ոգևորե ժողովրդին, աշակերտներուն, եւ իրենք մի խոսքով երբ որ կան Թումո կենտրոնները եւ դուպերը վստահ գիտեք դուպերու մասին, իրենք մի կերպ դեղափոխվին, իրենց սովորական աշխարհի դուրս գելեն ու նաև լրիվ ուրիշ տեղ գերտան։ Եվ այդ process-ը գարզեմ շատ կարևոր է, որ իրենք սկան որ լրիվ ուրիշ տեղ են եւ գարիկը գա դարբեր փանսորը, դարբեր մոդեցում, այդ է որ կարևոր է եւ շատ բախտավոր եղած ենք որ շատ խելացի ու առաջին ունեցող ճարտարապետներ ունեցած ենք, որ մեր գողքը գեցած են Bernard Kurin եւ հիմա ասպերչերս MDADV-ին եւ իրենք շատ հետաքրքիր լուծումներ։ MDADV-ին դա հոլանդական կազմակերպություն է, առաջատար կազմակերպություններից է, ինչքան գիտեմ։ Շատ մեծ կազմակերպություն եւ շատ խելացի դարբերակներ եւ շատ խելացի լուծումներ ունին իրենք։ Նաև իրենց հետ հիմա աշխատենք, որ EU-ի շենքը առաջ տանենք ու ավարտենք, հիմա այս պաուս design pool-ի մեջ է, եւ մոտ 2 կամ 2.5 տարի են այդ շենքը գավարտվի, այդ մեր շենքի գողքը, ծորի զուգահեռ նստող, շատ հետաքրքիր, դարբեր շենք մի պիտլա Երևանում, դերևս ոչ որ ասկի առաջ տեսնված է ոստը։ Կպատմես Birthright-ի մասին։ Birthright Armenia կամ դեպի հայք հայերեն մի հատ կազմակերպություն է 2003 թվականին են ստեղծել մեր տնօրենը Էդիլ Հովնանյանն է, Հովնանյան ընտանիքը մեծ ընտանիք է։ Ինքը եկել էր Հայաստան, որ ավելի ջահել էր։ Որտեղից։ Ամերիկայից։ Նյու Յորքի կողմերը։ Ինքը եկել է Հայաստան եւ տեսավ, որ ջահել ես եւ գալիս ես Հայաստան տուրիզմով հայտնաբերել Հայաստանը մի բան է, բայց եթե տեսնես ոնց է աշխատել Հայաստան, ոնց է անցնում մարդկանց հետ շփվել։ Այո, շփվելը իսկականից ուրիշ experience ոնց ենք ասում, ուրիշ փորձ, ասենք, ուրիշ փորձ է լինում։ Տենց էլ որոշել է եւ մենք ինքը գիտեր Birthright Իսրայելի մասին, որ տենց սփյուռքա հրյաներին տենց բերում են Իսրայել եւ ծրագիր կա, բայց կարճ ծրագիր է, 10 օրով կարծում եմ բերում են Իսրայել, տենց շատ ակտիվացնում են։ Ինքը որոշել է Birthright Armenia ստեղծի, բայց ավելի երկար ժամկետով։ Ինքը չի ուզում, որ գան 10 օրով միանգամից շատ ակտիվ ինտենս լինի ու հետ գնան։ Բայց կներես որ ընդհատում եմ, իմ կարծիքով Իսրայելում պետությունն է ֆինանսավորում տենց։ Ես վստահ չեմ, կամ էլ հա, բայց հետո փոխվեց, բայց սկզբում վստահ չեմ։ Մասնավոր էր։ Լավ, օքեյ, եթե կմի հատ կճշտենք, կդնենք էկրանին։ Բայց ինքը որոշեց երկար ժամկետով անի, դրա համար էլ մինչև մի տարի կամավորները, որ գալիս են Սփյուռքա, հայերը գալիս են եւ մենք կամավորություն ենք կազմակերպում իրենց համար կամ ստաժիրով կա, իրենք մի տարի ունեն մաքսիմում։ Տենց էլ տեսա, որ արդեն օգտակար է, եթե մի տարի գան, գոնե լավ են շփվում, լավ են հասկանում ինչ է աշխատելը Հայաստան, օքեյ, կամավորություն է, այդ ենք առաջարկում, բայց որ ասում ենք network-ը շատ շուտ տենց ակտիվացնում է եւ իրենք արդեն եթե որոշում են մնալ, գիտեն ոնց անեն, որ մնան ստեղ, կամ գործի են ընդունվում, մեկ-մեկ լինում է կամավորությունից հետո, կամ էլ ուրիշ project են ունենում, բիզնես են բացում, ռեստորան, ուրիշ բաներ։ Հիմիջայելոց, որ Birthright Իսրայելը տեսավ, որ մենք կարող ենք մի երկար ժամկետով կազմակերպենք, ոնց որ իրենք հետո փոխվեց, ասեցին մենք էլ Birthright Armenia-ի պես փորձենք, մի քիչ երկար անենք։ Մեզանից սովորեցին ինչ-որ։ Մենք իրանցից չենք կարող սովորենք, գոնե իրանք մեզանից սովորեն։ Այո։
So էտա Birthright Armenian սփյուռքա հայերի համար 21 տարեկանից մինչև 32 չգիտեմ ինչու է այս բանը տարիներ տենց են որոշել 22 տարեկան 21 մինչև 32 Okay սփյուռք հայերը պետք է 25% հայ լինեն մինիմում Այդ ոնց է հաշվում այսինքն տատիկից պապիկից մեկը պետք է հայ լինի Այո եւ մենք միշտ հարցնում ենք մի հատ ցույց տվեք ապացույց որպես 25% մինիմում հայ եք եթե ձեր ազգանունը հայ չի Հա իսկ եթե հայ է ուրեմն հայ է Էլ պետք չի հա Մոլդովացիներն էլ կարան գան իրենց մոտ էլ է յանով 1-1 վերջանում Հա Դա լավ փորձենք մի օր տեսնենք ստուգում ենք թե չէ բայց իրոք եւ էտա կրիտերիան էտա եւ հա կամավորություն կամ internship ստաժիրովկա Հայաստանում եւ մենք մեր partnerները մենք աշխատում ենք ո՞նց ենք ասում կազմակերպությունների հետ Հայաստանում ստեղին ամեն ոլորտի մեջ Դա շատ կարեւոր է որովհետեւ մտածում են օրինակ ֆրանսիացիները մտածում են որ կամավորություն ենք ասում նշանակում է գանք վերանորոգենք պատ ներկենք մենակ այդ բայց ոչ ամեն ոլորտները կան IT արվեստ մշակույթ կրթություն սպորտ ամեն ինչ ունենք մարքեթինգն էլ ամեն ինչ դրա համար էլ միշտ ասում ենք որ գալիս են դիմում են մենք հետո հարցազրույց ենք անում իրենց հետ որ հասկանանք ինչ են ուզում անել իրենք ինչ ոլորտի մեջ են ուզում գնալ մենք էլ հետո բան ենք ուղղությունն ենք տալիս գտնում ենք մի հատ կազմակերպություն եւ հենց որ գալիս են արդեն պատրաստ ենք որ սկսեն կամավորությունը Ես առաջարկում եմ գնանք այնտեղ որտեղ որ դու աշխատում ես ու մի քիչ էլ մեզ դիլիջանը ցույց տաս Այդեք Գնացինք Այս մեր օֆիսն է տեսեք շատ սիրուն տեղ է շատ հավեսով աշխատում ենք Նոր Այո Այս մեր երեխեքով տեղափոխվել է Երևանից Ռուսաստանից օրինակ մեր Մաշան ինքը вообще ռուս աղջիկ է բայց եկել է Հայաստան Այդ ոնց ասիր ոնց է կոչվում Հա արդեն ինքն էլ է հայերեն սովորում դրա համար ամեն ինչ հասկանում Չէ Մաշա ջան Այո, մենք այդտեղ զբաղվում ենք լիքը պրոյեկտներով, տուրիստական, ուրբանիստический, օրինակ քաղաքի զարգացման, չէ, որ խոսում ենք փողոցանիշների համար, կամ ինչ-որ детский площадки-ը, որ պետք է բակերում դնենք, չէ, դա էլ է մի направление наших проектов։ Հիմա օրինակ այդ փողոցանիշներով ինչ եք անում։ Հիմա այդ սաղ շատ հենց պլանների մեջ է, պետք է հանդիպումներ անենք, դենենք ով ոնց անում։ Իսկ ինչ եք որոշել հենց փողոցանիշների հարցով զբաղվել։ Որովհետև ստեղ լիքը ապրոցներ են արել բնակիչների հետ ու իրանք ասել են, որ այդ շատ մեծ խնդիր է քաղաքի համար այդ փողոցանիշները։ Հա, ճիշտ ասած ես էլ որ սաղ երբ գալիս եմ, տեսնում եմ, որ ուրիշ տեղերի հետ համեմատած Դիլիջանում ինչ որ առելի քանակով փողոցանիշներ կան։ Այո։ Լավ։ Իրանք մեզ ճանապարհում են գործից տուն, մեզ գործի։ Մեր ընկերներն են։ Այո։ Մի հատ ուզում եմ այս քարտեզը ցույց տամ։ Ահա, այս մեր ռեպատրիանտների քարտեզն է, որտեղ մենք ցույց ենք տալի ինչ քաղաքներից են մեր մոտ տեղափոխվել։ Հիմա Ռուսաստանից են շատ որը, բայց ինձ թվում է, որ բոլոր երկիրներից էլ կգան Դիլիջան, որովհետև Դիլիջան это կենտրոն, да, центр вселенной, ասեմ։ Տորոնտո, Օրենբուրգ, Ռոստով, Թյումեն, Մոսկվա, բոլոր տեղերից, даже Երևանից տեղափոխվել են ստեղ ու իրաց լավ են։ Եթե даже Երևանից են տեղափոխվել, ուրեմն սա աշխարհից կգան։ Այո։ Իսկ ի՞նչ է պետք անել, որ մարդիկ ուզենան տեղափոխվեն Դիլիջան սա աշխարհից։ Դե մենք որ տեղափոխվել էինք, մեզ լիքը հարց էին տալի, ոնց գանք, ինչ անենք, ինչ աշխատանք կա, մարդիկ որտեղ են ապրում, որտեղ տեն երեխեքը գնա դպրոց, то есть սոցիալնի ինֆրաստրուկտուրնի հարց է։ Ու մենք որ եկել էինք, ինչ որ խնդիրների հետ էինք առաջարկել ստալկնուցարը, մենք որոշեցինք, որ կարելի է ինչ որ պրոյեկտ անել, որ կթողի մարդկանց մի քիչ ավելի կոմֆորտնի ձևով գա ապրի Դիլիջան ու մենք այդ ուղղությամբ հիմա մտածում ենք ոնց կարանք անենք, ինչ ռեսուրս կլինի, որ այդ մարդիկ մի կլիկով մտնեն, մեզ զանգեն, գրեն, իմանան ոնց կարելի է գա Դիլիջան, ինչ կա անել Դիլիջանում вообще, ու այդ իրանց ավելի հեշտ կլինի։ Ինձ թվում է այդ sense լավ միտք է, որ մենք հեշտացնենք այդ գործը, որ մարդիկ գան ապրեն հենց Դիլիջանում։ Այսինքն հեշտացնեք այն առումով, որ աշխատանք իրանց համար կարողանաք մի հատ sense սպիսակ կառուցենք, ինչ աշխատանք կա, ոնց կարաս դու փնտրես
ինչ ռեսուրսներ կարաս օգտագործես, ինչ квартиры, дома, то есть ամեն ձևի բանը, որ այդ մարդիկ տենան դասուկ, community, кто уже переехал, ում հետ կարաս շփվես, ինչ որ միտեղ գնաս, ռեստորանի, էքսկուրսի, то есть ցենց ամեն ձևի ինֆրաստրուկտուրնա, սիստեմնա։ Okay. Դուք օգտագործես տեն ձևի ռեսուրս։ Ճիշտ ասած, ես կօգտագործեի, ես կարամ ասեմ, որ երբ որ ես եկել Հայաստան, ես տենց փորձում էի ինչ-որ community ձևավորեի, այսինքն community գտնեի, էլի ոնց որ ռեպատրիանտներ կամ պրոստը մարդկանց ում իրանց հետ հետաքրքիր կլներ շփվել, ու Երևանում կար, այսինքն այնտեղ մի հատ տենց բան կա Արմենիա։ Գիտեմ, այդ չաթը Telegram-ում, այո։ ու այդ հենց իրանց միջոցով ես կարողացա ավելի հեշտ ինտեգրվեմ, ավելի շատ ընկերներ գտնեմ, ու տենց community էր, դրա համար շարժի տենց բան դիլիջանում էր ունենալ, Շատ լավ։ Սենց մի հատ հարցնամ, դուք տենց ճարտարապետությունում շատ գիտելիքներ ունեք եւ Ավստրալիայում ինչ որ միջավայրում եք ապրել ամբողջ կյանք, հետո որ գալիս եք Երևան ու տեսնում եք այդտեղ ճարտարապետության խնդիրները, ոնց ինչ եք զգում, այսինքն մեր մոտ ինչ որ նորակառույց շենքերի խնդիրներ ա, որ տենց տարբեր տեղեր ամեն բակում դրած է կամ այդ հարցը ամենին կարևորն է գարձեմ իմ միտքից մեջ ոգան լիքը բաներ կան Հայաստանում Երևանում որ թերևս պետք չէ այդպես առաջ երթալ բայց եղավ այդպես օրինակ որը Well Գետրոնը շատ քեղեցիկ սովետական ասանք ունենք հիմքը շենքերու որ այդ շենքերը նաև գշրջաբադեն այքին, որ ոնց որ ասիկ, ու այդ այքին հասարակական այքի է, այքի մնե, որ պետք է հասանելի ելա ժողովրդին ու բնակիչներուն եւ որովհետեւ բնակարանները ընդհանրապես փոքր են, ադիգա արիտն է, որ ժողովուրդը շնչե ու սկա, որ բնությունի մեջ է եւ ասենք փողոցը հերու մի պաշտպանված այքի է։ Եվ ցերս ածինպես այդ այքիները գամած գամարակարակ վստահ չեմ որն է փոխված են հասարակ դարած չեն այլևս այլ privatized սեփականական գարկմը ավտոտնակներ եւ այլն հագամ ամենավատ դարբերակը բարձր հասակ շենքեր սոլորիվ այդ կոնտեքստը մի քիչ խախտած է եւ եթե ասենք կասկադի վերից նայեք թեպի ասենք գետրոն փոխարեն 3-4-5 հարգանի sense շենքեր դեսնես այսպես աշտարակներ կան այդ գետրոնի մեջ որ ընդհանրապես հարցեր կստեղծե շուկի հետ կապված ծվեր գարձեմ գսեն այստեղ եւ այդ բնակարանները որ ընդհանրապես արև կստանային ալ շուկ կստանան եւ մի քիչ այդպես խառն բաներ կան բայց գարձեմ սկսած է այս movement-ը գա հիմք մգա որ ջարդարաբետները այստեղ հետաքրքրված են քաղաքաշինությանը գարձեմ ճիշտ բառը չէ այլևս փորձեն որ այդ բառը հեռանալ բայց ասենք քաղաքաշինությունը ու կառավարական ասենք ուժը թեպի այդ ամեն լավ դարբերակը կամած process է այսինքն դուք զգում եք որ տենց ուղղությունով արդեն մենք սկսել ենք մտածել այո մեր երկրում շատ լավ կարաք ասեք դուք երբ որ Ավստրալիայում ապրում եք մեր համայնքը Ավստրալիայի հայկական ինքը ինչքան համախմբված է ինչքան է ինքը вообще հետաքրքրված Հայաստանի Հանրապետության խնդիրներով ինչքան է ներգրաված եւ այլն ինձ շատ հետաքրքիր է դա հա նայ համայնքը շատ մեծ չէ 50000 բնակիչ բավականին հայերի համար 50000 էդի բավական մեծ թիվ է ասենք փախտատման Ամերիկայի հետ կամ բամա փոքր թիվ է շատ հետաքրքիր կան անոնք որ ասենք աչափ հետաքրքրված չեն բայց մեր սովորական կյանքը զբաղված է հայկական հարցերով հետ հայ-բահման հարցերով հետ լեզու եւ այլն Ավստրալիա ունի ջեմարան ամենօրյա ջեմարան մի հատ կա գտնաս պատկերացնա չէ actually դերևս երկու հատ կա բայց մի հատը մինչեւ 6-րդ կարգն է մեր կյանքի նպատակը ես ասեմ մենակ Հայաստանն է ես անկեղծ եմ ասում մենակ Հայաստանն է այս այո կազմակերպությունն է որ ասում էի համ գործես Հայաստանի համար է համ off հանգիստ ժամանակս Հայաստանի համար է ես ղեկավարի հետ խոսեցի մի շաբաթ առաջ ասեցի ել չեմ կարող գործես եւ իմ կյանքս եթե մենակ Հայաստանի համար անեմ ես արդեն շատ հոգնած եմ եւ զգացել եմ որ հոգնած եմ ոնց որ burnout ունեցա դրա համար ես միշտ կասեի balance-ը պետք է գտնեք
շատ կարևոր է Շատ կարևոր Ես իմ է։ փորձով էլ կարամ ասեմ, ես 1.5 տարի չէի գնացել Սանկտ Պետերբուրգ ու իմ մոտ լրիվ նույն խնդիրն էր առաջացել։ Եվ տեսա, որ գնում ես, Մոտ գնում ես relief ես մի հատ նում, մի հատ տեսում ես։ Այո։ Ուրիշ աշխարհ էլ կա, ստեղ էլ կա, տարբերվում է, բայց Այո, օքեյ է, պետք է այո։ շուշուտ գնալ։ Այո, նոր եմ Այնց հասկացել, լրիվ նույն զգացողությունները բայց կարևոր է, ոնց որ մեզի բան ենք, մոռանում ենք մի քիչ։ Ես լրիվ մոռացել եմ ինձ, մենակ Հայաստանի մաս։ Այս գործի միշենը շատ եմ սիրում, գիտեմ ինչու եմ գալիս գործի ամեն օր, բայց որ գործից հետո գնում եմ տուն ու շարունակում եմ մտածել, ինչ անեմ, որ ավելի շատ կան հայերը, բայց դա դժվար է կանգնել այս գործը։ Այս գործը հնարավոր չի կանգնել։ The sound of the wind is whispering in your head. Can you feel it coming back? To the one for the cold, keep running till we're there. We're coming home now. We're coming home now. Այսօրվա դրությամբ, երբ որ մենք չունենք դաշնակից, փաստացի, միակ պոտենցիալ դաշնակիցը Սփյուռքն է, Նայ, մենք ունենք կամավորներ, որ գալիս են առաջի անգամ, որ ընդհանրապես, ասենք, Հայաստանի մասին, հայերի մասին շատ քիչ տեղեկացված ենք։ Այստեղ բավականին մեծ ինվեստիցիաներ են ներգրավել։ Մեծ ինվեստիցիա ու շատ այս տարածքը, այստեղ այս փողոցը вообще тух ատմոսֆերան շատ է փոխել ու նաև ինքը արդեն ինքնանով բերել ուրիշ բիզնեսի մեջ։